Ցանցային բիզնեսում չես, որովհետև քիչ ընկերներ ունես, լուրջ ես ասում։ Իսկ եթե դու որոշեիր բացել յոգայի ստուդիա և քո ընկերները չեն ուզում յոգայով զբաղվել, և ի՞նչ, դու փակելու էիր քո բիզնեսը, թե ձեռք էիր բերելու նոր գործընկերներ, նոր կլիենտներ, նոր հաճախորդներ, գովազդելով ինտերնետով, գովազդ ծանոթների շրջապատում, հեռուստացույցով, չգիտեմ, հիմա թերթերում գովազդանում են, թե չէ, վերջը։ Դու գտնելու ես, չէ՞։ Եթե դու որոշեիր կոսմետոլոգ դառնալ, իսկ քո ընկերները ոչ մեկ ներարկումներ չեն անում իրանց դեմքերին, միթե դու չէիր շարունակելու։ Իհարկե դու շարունակելու ես, ցանցայինում էլ ա տենց, ցանցային բիզնեսում էլ ա տենց, ոչ թե կարևոր ա, թե դու քանի ընկերներ ունես, այլ քո գործարար հատկությունները, այլ քո բիզնես մտածելակերպն ա կարևոր, քո գործողություններն են կարևոր։ Ոչ մեկը իր շրջապատի հույսով որևէ բիզնես չի սկսում։ Ինչու դու դա պետք է անել ցանցային մարքեթինգի բիզնեսում։